Makroti, բոլորի մոտ կայուն դինամիկա կա դրական միտումներով, և հուսով եմ, որ շուտով կապակինվենք դեղատության պալատ։ Չորսն էին, մեկը տեղատվողվեց արդեն պալատ Հովանեսը, մնացածը դերով սկսնեն երկուսով հոսպիտալը մեկը։ Իրա առողջական վիճակի հետ։ Հայտարարում է հայտությունը որևէ ձեռքի չի օժանդակ։ Հայտարարությունը դեռ անդրադարձել ենք, մենք ընդարձին պատասխանել ենք, հարակային կարծում եմ, որ ընդարձը պարզապես։ Այսինքն օգնություն դրամատրվել է հարկումանի եւ կարող եմ համոզված ասել, որ նույն դինամիկան մենք ակնկալում ենք այստեղ, և սրա մասին նաև կարող եմ մեր գերմանացի կոլեգաների գրառումները, որ նրանք ակնկալում են դինամիկան այստեղ կլինի, և բարձրագույն Հայաստանի ուժերի աշխատանք, այնպես որ ես չեմ կարծում, որ սա կապված է ուժման վայրի հետ։ Ինչ վերաբերվում է մնացած տղաներին, եթե լինեն համապատասխան դիմումներ, ընթացակարգը, որ որոշված է, պահանջում է պաշտպանության նախարարություն դիմել կամ ըստ գերատեսչության, համապատասխան ուժը պետք է դիմի առողջապահության նախարարությանը, մենք կազմում ենք մասնագիտական հարկադրումով և կերպարությունը տամ կարճիկա, թե չի կարնարվուրը Հայաստանում, թե ոչ։ Ինչպես որ մա կոնկրետ այս դեպքին, երբ հանձնաժողովը հավաքվեց, հաշվառնելով, որ թղթաբանությունը և այդ ընթացակարգերի մշակումը կարող ժամանակատարումներից առողջությունը բավականին սրընթաց փոփոխությունների կարող էր ենթարկվել, մասնավորապես մեկ վիրահատություն այդ օրերին արվեց, եթե հիշում եք, Հայաստանում ևս, ուստի նախարարի հրամանով ստեղծվեց մասնագիտական հանձնաժողով, որը հարցի պատասխանում էր։ Այս պահին որևիցե նոր դիմում ենք չունենք։